Դժվար է միաժամանակ եւ անցած տոներ շնորհավորել եւ այս վերնագրի ներքո հանդես գալ, դրա համար երևի անցած տոները չշնորհավորեմ, որտեվ պիտի հանդես գամ այս վերնագրի տակ։ Այս վերնագիրն է, ինչպես տեսնում եք, որ ամեն ինչ ավելի է վատանալու եւ ինչպես տեսնում եք, ամեն ինչ ավելի է վատանում։ Վստահ եմ, տեսել եք նոր, ուրեմն դե ես այդ բառը ասելուց միշտ հղում եմ անում Գերաշնորհ Տեր Արշակ, Բագրատ, Միքայել եւ Մկրտիչ սրբազաններին, տիրադավ նոր պարտիա ենք ստացել, եւս մի քանի հոգի, իսկ տարին էլ առհասարակ սկսվեց բանով, արարողությամբ, Հայաստանի դե ֆակտո կառավարչի մոտ մի քանի այդ տեսակ դեռևս գործող եպիսկոպոսներ էին հրավիրվել, ինչպես օգտատերից մեկն էր լավ նկատել, դրված էր ընդամենը մի աթոռ։ Հիշում եք հայտնի մուլտիկը սովետական «Восемь пирогов и одна свечка», այնտեղ մեկից ավել մարդ էր, դրած էր մի աթոռ, դժվար չի գուշակել այդ ում աթոռն էր, մնացածը տենց նազիր վեզիրների կարգավիճակով։ Դե այդպես է լինում, երբ որ մարդ դավաճանում է իր կոչմանը, իր իսկ տված ուխտին, որ կամավոր է տվել, ոչ մեկ չի ստիպել, եւ դառնում է գերի իր իսկ թուլությանը, իր իսկ մեղքերին։ «Восемь пирогов и одна свечка»։ Պլյուս շատ հետաքրքիր դեպքեր եղան, այս Ամերիկան արդեն մի քանի տարի անընդմեջ հունվարի առաջին օրերին անակնկալներ է մատուցում, ոչ այդքան հաճելի աշխարհին, կհիշեք 20 թվին հենց այդ հունվարյան առաջի օրերին Ղասեմ Սուլեյմանի սպանությունը եղավ, որ ընդհանրապես այդ երևույթը նման թիրախային հարձակումների նորություն չի համաշխարհային պատմության մեջ, այդ թվում ամերիկյան, բայց ոնց որ վաղուց բան էր էլի, չէր կիրառվում այդ պրակտիկան։ Իհարկե պրակտիկայի ասպետները հրեաներն են, ընդհանրապես Իսրայելի գործիքակազմում այդ թիրախային ոչնչացումները, թիրախային հարվածները շատ շատ լուրջ ընդունված բան են իրենց հատուկ ծառայությունները եւ առհասարակ իրենց պետական մտածելակերպի, դոկտրինալ մտածելակերպի մեջ, Ամերիկայի մոտ նույնպես, բայց էլ եմ ասում, վաղուց ոնց որ պրակտիկան չէր կիրառվում։ Եվ այդ էլ կորոնայի տարիներ, կհիշեք, այդ ժամանակ արդեն եղան մասնագիտական դիտարկումներ, կանխատեսումներ, որ ոնց որ թե այս աշխարհը մի քիչ ուրիշ բան է դառնում։ Հիմա արդեն ինքնիշխան ՄԱԿ-ի անդամ հանդիսացող պետության ղեկավարին, ընտանիքի անդամին կնոջն են առևանգել, հերիք չի, մի հատ էլ պատրաստում են դատել, ինչ որ ծանոթ սցենար է, չէ՞։ Այդպես մենք 8 հոգի Արցախի բարձրաստիճան ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչներ 23 թվականից ադրբեջանական պատանդառության մեջ են, ուղղակի տարբերություն կա Մադուրոյից, ամեն դեպքում այստեղ կոնկրետ մարդկանց կյանքեր փրկելու հարցը եւ անձնազոհության հարցը ա եղել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների դեպքում։ Մադուրոյի դեպքում էլ կարելի ասել, որ եթե Տրամպին լսած լիներ, հրաժարական տված լիներ կամ կուրսը փոխեր, համաձայնվեր Ամերիկայի լծի տակ ընկնել, հա, կարող էր այդ սցենարից խուսափել, այսինքն ինչ որ ձև ինքն էլ է ինքնազոհողության գնացել։ Ամեն դեպքում, եթե անգամ այդտեղ համաձայնության եզրեր կան, բայց պայմանների մեջ համաձայնության եզրեր չկան, որտեվ Ամերիկան որպես այդ անգլոսաքսոնական աշխարհի գագաթնակետ այդ ձևը լավ յուրացրել է, մի կողմից բռնություն գործել, ուժով հարց լուծել, բայց մյուս կողմից երևալ խիստ մարդասեր, խիստ դեմոկրատ։ Անձամբ ես չեմ կարծում, որ Մադուրոին կամ կնոջը որ այնտեղ խոշտանգելու են, ոնց որ օրինակ ակնհայտ գիտենք Ռուբեն Վարդյանի օրինակով, որտեվ ասենք կադրերում երևում էր, որ մարդու դեմքին խոշտանգումների հետքեր էին։ Մյուսների դեպքում փաստացի չգիտենք, բայց ընդհանուր իմանալով Ադրբեջանը ինչ է, Հայաստան, Ադրբեջան, հայ-թուրքական կոնֆլիկտն ինչ է, մյուսների պարագայում էլ ցավալի կասկածը, վստահությունը ունենք։ Մադուրոյի դեպքում չեմ կարծում այդպես լինի, այսինքն ամեն դեպքում տարբերություններ կան, բայց ֆունդամենտալ առումով այս երևույթները ավելի շատ նման են, մեր ռազմաքաղաքական ղեկավարության պատանդառությունը եւ Մադուրոյինը, եւ ոնց օրինակ հայերի ցեղասպանությունը ավելի շուտ եղավ, քան հրեաների ցեղասպանությունը, բայց հրեաների ցեղասպանության գործիքակազմը, մեխանիզմները լուրջ չափով փոխառված էին հենց հայոց ցեղասպանության մեխանիզմից, նույն ձևով էլ այստեղ։ Եւ մեկնաբանություններ են պատահում, որ դե միջազգային իրավունք էլ չկա, միջազգային իրավունքը չի գործում։ Ամեն ինչ շատ ավելի տխուր է, քան եթե այդպես լիներ, որ միջազգային իրավունք չկա, միջազգային իրավունքը չի գործում։ Իրականում գործում է, բայց լրիվ ուրիշ միջազգային իրավունք, քան մենք նկատի ունենք, քան մեզ համոզել են, որ կա այդ իրավունքը, կամ քան իրոք նախկինում, որովհետև ամեն դեպքում էդ էլ պետք է ոնց որ արժանին մատուցել այդ ողորմածիկ միջազգային իրավունքին, որ հա, դեպքեր են եղել, որ ասենք միջազգային դատարաններում Ամերիկան պարտվել է փոքր պետության, դատի ա տվել, հաղթել է։ Այնպես չի, որ այդ մեր իմացած հին միջազգային իրավունքը երբեք էլ չի եղել։ Չէ, եղել է։ Ընդհանրապես միջազգային իրավունք միշտ կա։ Այստեղ ուղղակի սահմանման հարց է, թե մենք ինչն ենք ընկալում որպես միջազգային իրավունք։ Եթե մենք դրա տակ ընկալում ենք մենակ այն, ինչ որ ծագեց երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո եւ մի հատ էլ ոնց որ այսպես ռեմոնտ արվեց, եվրոռեմոնտ արվեց Խորհրդային Միության փլուզումից հետո, դե այդ դեպքում հա այդ միջազգային իրավունքը մի հատ ա եղել եւ ողորմածիկ ա դառնում։ Իրանից առաջ ինքը չի եղել, Իրանից հետո հիմա էլ ինքը չկա։ Բայց չէ, միջազգային իրավունքը եթե ավելի լայն սահմանում տանք, այսինքն որոշակի իրավական, այդ թվում սովորութային, որովհետև միջազգային իրավունքի մեջ նաև սովորութային նորմերն են մտնում, իրավական որոշակի մտածողության արդյունք հանդիսացող նորմերի ամբողջություն, որը այս կամ այն կերպ բոլոր պետությունների կողմից, փոքր, մեծ, միջին, անկախ, կիսանկախ, ընկալվում է որպես այդպիսին, կամ առնվազն բոլոր այդ պետությունները գիտեն դրա գոյության մասին, դա միջազգային իրավունք է, ապա այդ տեսակի միջազգային իրավունք եղել է միշտ։ Միշտ մարդկային քաղաքակրթությունների, միջազգային հարաբերությունների ծագման պահից եղել է։ Շատ լավ մեկնաբանության ի դեպ հանդիպեցի կապված այս Մադուրոյի, Մադուրոյի չէ, Ամերիկայի հերթական այս քայլերից մեկի, երեկ չէ առաջ օրը, որ դուրս եկան մի դափոն միջազգային կազմակերպությունից, այդ թվում ՄԱԿ-ի ածանցյալ կազմակերպություններից, լավ մեկնաբանություններ, որ բարի գալուստ թվայնացված միջնադար, այսինքն նույն միջնադարն է, ուղղակի թվային բանով, թվային գործիքներով, հա, թվային սարքավորումներով եւ առհասարակ թվային տրամաբանությամբ, digital։ Հա, լավ մեկնաբանություններ։ Այսինքն իրականում այն ինչի հետ մենք գործ ունենք, ուղղակի նոր տեսակի միջազգային իրավունքի, նախ նոր տեսակի միջազգային հարաբերությունների եւ դրանից բխող արդեն նոր տեսակի միջազգային իրավունքի գոյացման մասին է, եւ ինչի այդ միջնադարի հիշատակման մեկնաբանությունը հավանեցի, որովհետեւ օրինակ միջնադարում, այդ որ ասում են առաջ միջազգային իրավունք չի եղել, ես ասում եմ, որ միշտ ա եղել։ Հին աշխարհում եւ միջնադարում կար այդպիսի միջազգային նորմ, ոնց օրինակ հիմա կա, չգիտեմ, սահմանների անխախտելիության, ժողովուրդների, ազգերի ինքնորոշման, տարածքային ամբողջականության այդ ամեն ինչը, որ էլ չկա։ Այն ժամանակ կար օրինակ պատերազմի իրավունքը, jus bellum, կարծեմ տենց էր լատիներեն, որ ցանկացած պետություն, եթե ինքը պետություն է, ունի բնական իրավունք պատերազմ վարելու եւ պատերազմով իր քաղաքական նպատակները հետապնդելու, այսինքն մեկը որ մեկի վրա հարձակվեր, չէին ասի բա բանա, այսօր ես հարձակվում, կամ քիչ ես հայտարարել։ Հետո այդ էվոլյուցիա ապրեց նաև արդեն առաջի համաշխարհային պատերազմից մինչև երկրորդ համաշխարհային այդ արանքում պետք է հայտարարվեր, ասենք պետությունը պետք է պատերազմ հայտարարեր, մյուսին նոր սկսեր, այդ դեպքում իրավունք ուներ։ Դրա համար Դրա համար ովքեր որ ծանոթ են հայրենական պատերազմի այդ ողջ եզրութաբանությանը, միֆաբանությանը, այնտեղ առանցքային տեղ էր զբաղեցնում բանը, որ նացիստական Գերմանիան, ֆաշիստական էին ասում, ֆաշիստական Գերմանիան ուխտադրժորեն հարձակվել է, вероломно напала на Советский Союз։ Իհարկե նկատի ունեին Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը, բայց նաև որ պատերազմ չի հայտարարվել։ Այն ժամանակվա միջազգային իրավունքն էլ այդ էր։ Հիմիկվա այս արդեն օղորմածիկ դառած միջազգային իրավունքն էլ այն մասն էր, որ ընդհանրապես տենց բան չպետք է լինի։ Դրա համար վերջին անգամ երբ եք տեսել ինչ որ մեկը մեկին պատերազմ հայտարարի։ Պատերազմներ վարվում են, այդ թվում մեր դեմ, բայց ինչ որ անվան տակ են դա դնում, որպես կանոն ինչ որ ուցի-պուցի բառ հիշացնող, խաղաղության համար, թուրքերը ինչ էին ասում 23 թվին, ասում էին հակաաբեկչական օպերացիա ենք անում, ռուսները ասում են մենք հատուկ ռազմական գործողություն ենք իրականացնում։ Ի դեպ նույնը ասին նաև ամերիկացիք Վենեսուելա մտնելուց։ Այնպես որ հա, այդ առումով միջնադարացման բաներ կան, որ իսկով ասես, որ սենց չի կարելի, բայց ամենակարևորը էլի եմ ասում, ինքը ոչ թե միջազգային իրավունքը դադարում է գոյություն ունենալ, ջունգլի է դառնում, ջունգլի երբեք չի եղել։ Ջունգլի ընդհանրապես եթե լիներ մարդկային հասարակությունը ապրած լիներ ջունգլիների կանոնով, մարդիկ ուղղակի վերացած կլինեին, որովհետև մարդը ինչքան էլ որ ներտեսակային մրցակցությունը ամենաուժեղն է, այսինքն մարդը մարդու հետ է ամենաշատը մրցակցում համաշխարհային պատմության մեջ, մարդը մարդու հետ ավելի շատ մրցակցել վիճակագրորեն, քան ասենք առյուծի հետ կամ կոբրայի հետ կամ դաշտամկան հետ։ Բայց միևնույնն է, միշտ ինչ-որ էկվիլիբրիում կա, միշտ որ հավասարակշռություն կա, դրա համար չենք կարող ասենք որ կա ջունգլի, ջունգլի լիներ, ուղղակի մարդկությունը վերացած կլիներ։ Եվ սա նոր տեսակի միջազգային հարաբերություններ ու նոր տեսակի միջազգային իրավունք է։ Խնդիրը սրա այն է, որ նախ սա պետք է հասկանալ, երկրորդ հասկանալ դրա կանոնները, որտեղ միշտ կան կանոններ, միշտ։ Նույնիսկ մարտեր առանց կանոնների մեջ կան կանոններ, երկու կանոն կա կարծեմ, խեղդել վայ թե չի կարելի, մեկ էլ ինչ-որ մի բան, երևի սպանել։ Ամենտեղ այսինքն կանոն կա։ Պետք է հասկանալ այդ հարաբերությունների կանոնները, այդ նոր միջազգային իրավունքը։ Եվ սա բնականաբար այս բաների մասին չի խոսքը, այս դե ֆակտո իշխանությունների, որ մեծ հաշվով իրանք իշխանություն էլ չեն, ուղղակի, այսինքն սատրապներ, որ ելնում էին առաջ, Աքեմենյան սատրապներ կային Հայաստանում, հիմա սրանք տենց թուրքական սատրապներ են, թուրքական վալիներ են, դրածոներ են, բայց այն անձինք, ուժերը, կուսակցությունները, կազմակերպությունները, ովքեր պայքարում են Հայաստանի ազատագրության համար, ինչից ենթադրում է, որ նաև բնական, ասենց ասած, զավածկոյ հավակնություն ունեն իշխանության, որտեվ այդ մեկ առանց մյուսի չի լինում։ Եթե քաղաքական կազմակերպություն է պայքարում իշխանության փոխության համար, ուրեմն նաև պայքարում է իշխանության գալու համար եւ դա նորմալ է։ Դե իրանք պետք է այս իրողությունների հետ հաշվի նստեն, որովհետեւ Հայաստանը, անկախ Հայաստանը ինքը կառուցվել է մի քանի բաների վրա, անկախ Հայաստանի արտաքին քաղաքական եւ ընդհանրապես խորքային ռազմավարական մտածողությունը մի քանի հենասյուների վրա է կառուցված եղել, որոնք բոլորը ի դեպ բան են դուրս եկել, սուտ են դուրս եկել, դրա համար են կեսօրի։ Դրանցից մեկը եղել է միջազգային իրավակարգի հանդեպ հավատը։ Մենք ինչի էինք այդքան քյալլա տալիս, հանկարծ մենք ապակառուցողական կողմ դուրս չգանք, խաղաղապահները լինի Ղարաբաղում, միջազգային հանրությունը ճանաչի, որ Ղարաբաղը անկախացել է, լուրջ բան էր, լուրջ դոկտրինալ մտածողություն էր, որ դե Ադրբեջանը սենց թե չի ճանաչելու, այդ որ մի սյուզերենն է ճանաչել բանը, սենց ասած, Իրանից անկախացումը, չգիտեմ այդ մտածողությունը ոնց էր ներարկվել, այնքան սյուզերեններ կան, որ ճանաչել են, Անգլիան չի ճանաչել Ամերիկայի անկախացումը, Պորտուգալիան, Բրազիլիայինը։ Մի խոսքով, հենց որ փաստն եմ արձանագրում, գնահատականների վախտը չի, միլիոն տարվա անցած գնացած բաներ են։ Բայց այդ մտածողությունն էր, որ դե մեկը իրանք չեն ճանաչելու, միջազգային հանրությունը ճանաչի, ռեֆերենդումը նենց ֆիքսենք, որ իտոգում էդի օբշի մակախառը ճանաչվի, որ մենք հանգիստ շունչ քաշենք։ Այսինքն խորքում ընդ հավատներ միջազգային իրավակարգի հանդեպ։ Հիմա եղածը արդեն եղած է, դրա արդյունքում մենք ինքնիշխանությունը կորցրինք, եկան օտարերկրյա դրածոներ ու սև գործը արեցին։ Բայց արդեն ապագայի մասին խոսելուց սա պետք է հաշվի առնվի, որովհետև այս տեսակ մտածողական կաղապարները իրանք նաև որոշակի իներցիոն ազդեցություն են թողնում, այսինքն մեկ որ պետությունը այդ հիմքերի վրա է կառուցվում, այն էլ փոքր պետությունը, այդ գայթակղությունը միշտ լինելու է, որ սենց անենք, սենց անենք, սենց անենք, սա միջազգային իրավունքով բան, էլի միջազգային իրավունքով անենք, բայց հասկանանք այդ միջազգային իրավունքը որն է։ Օրինակ կարող է նենց է դառնում, որ էլի մի հատ ծաղրական քարտեզ էին դրել ինտերնետում, բան էր, աշխարհը երեք մասի էր բաժանած, գրած էր այսքանը Տրամպին, այսքանը Սի Ցզինպինին, այսքանն է Պուտինին։ Հիմա կարող է այդ տեսակ միջազգային բան է դառնում, այդ տեսակ միջազգային իրավունք է դառնում, օրինակ։ Բայց մենք էլ հին հələ բաների տակ ասում ենք ինքնիշխանություն, իրավահավասարություն, բոլոր պետությունները մեզ ասում են՝ տղեկ, դուք լավ չեք, հələ մի հատ էս քարտեզին նայեք, երեք մասի ենք բաժանել։ Օրինակ եմ ասում։ Կամ այնպես է դառնում, որ հստակ ինտեգրացիոն համակարգներ, դաշինքներ, դաշնակիցներ, չնայած դա միշտ է եղել, բայց ավելի է, ասենք, դա սրվում։ Օրինակ աշխարհում էլ չի մնում, վաղտին տենց բան կար, չմիացման շարժում։ Աշխարհում էլ չի մնում տենց երկիր, որ ասի, չէ, մենք ոչ մի ինտեգրացիոն բլոկի մեջ չկանք, բան, ամեն մեկը մի տեղ մտնում է։ Դառնում է, ասենք, իրոք եռաբևեռ կամ երկբևեռ աշխարհ։ Էական չի։ Էականն այն է, որ իշխանական հավակնություններ ունեցող սուբյեկտների համար պետք է այս բանը հասկանալ, որտեղ միջազգային իրավունք կա, ուղղակի ինքը ուրիշ ձևի է դառնում։ Չի կարող այդպես լինի, որ ընդհանրապես բան չլինի։ Դա ոչ մեկին ձեռնտու չի։ Նույնիսկ ամենահզորին ձեռնտու չի, որ ընդհանրապես իրավունք չլինի։ Գալով մեր եկեղեցու թեմային, որը շատ զգայուն է, միշտ դժվարանում եմ այս մասին խոսել։ Բացի իմ որդիական խոնարհումից, հնազանդությունից, ակնածանքից եւ նաեւ պարզ մարդկային, նույնիսկ անկախ իմ, ասենք, կրոնական էլի, առաքելական պատկանելությունից, պարզ մարդկային հարգանքից առ մեր եկեղեցու ուխտապահ հոգևորական դասը, գլխավորությամբ ամենայն հայոց օծյալ հայրապետ Գարեգին II-ի, նախ սա մի հատ պետք է, այսինքն, ասվի անպայման, որովհետև ի վերջո եկեղեցին հոգևոր իմաստով լինելով Քրիստոսի կողմից ստեղծված առաքելահաստատ, կերպարանավորվում է մարդկանցով, այսինքն հոգևոր բնույթով հոգևոր լինելով ինքը իր կառուցվածքը մարդիկ են, որ այնտեղ հոգևոր ծառայություն են իրականացնում, մի խոսքով մարդկանց շուրջ է այդ ամեն ինչը եւ բնական է, որտեվ Աստված Աստված է ամենուր է, երկրի վրա մենք մարդիկս տենց ապրում ենք։ Եւ բոլոր կազմակերպությունները իրանք մարդկային կազմակերպություններ են։ Այլ հարց այնտեղ Աստված կա, թե չկա։ Հիմա եկեղեցում կա, բայց կա նաեւ այդ հարցի մյուս կողմը, որ մարդկային նաեւ կազմակերպություն է, մարդկանց կողմից ղեկավարվող, կառավարվող աշխարհիկ իմաստով, ֆիզիկական իմաստով։ Եւ այդ տեսանկյունից ես երբ որ վերլուծում եմ ինչ հարվածների տարափներ է գալիս եկեղեցու վրա, ինչ ուժգնության ու ինչ մեծ ճնշման ներքո է եկեղեցին վեհափառ հայրապետի գլխավորությամբ գործառնում, պայքարում, այդ մենակ հիացմունք է առաջացնում, որովհետև հարվածի աստիճանը ինքը բավական ուժեղ է։ Հա, մենք անցած անգամ խոսեցինք բանից հետո, Էջմիածնի այդ ինքնապաշտպանության օրվանից հետո, որ այդ օրը կարողացանք, նաև աշխարհական դասը եկավ, կանգնեց, լավ էր, բայց հարվածը սիստեմատիկ է։ Միշտ երբ որ պետությունն է հարվածը հասցնողը, պետական ապարատն է հարվածը հասցնողը, խաղուպար չի։ Դրա համար այստեղ նաև պետք է այդ պարզ մարդկային հիացմունքը հայտնել բոլոր ուխտապահների հանդեպ։ Իսկ մնացած առումով ասելու, գիտեք, նոր ասելու շատ բան չկա, մենք պետք է դաս քաղենք մեր ունեցած փոքր թեկուզ հաջողություններից, ձեռքբերումներից, հենց խոսքս Էջմիածնի ինքնապաշտպանության օրվա մասին է։ Տեսանք, որ եթե կա քաղաքական դաշտում, միասնություն նպատակի շուրջ, ուժերի կենտրոնացում, բոլորը այնտեղ էին, անցած եթերում թվարկել եմ, բոլորը կային։ Ապա ինչ որ բան ստացվում է։ Հիմա քաղաքական ասպարեզի վրա այս թեմաները անխզելի են իրարից։ Հիմա ոչ թե եկեղեցուց սկսեցի խոսալ, 1.5 րոպե անցա քաղաքականության, թեմաները անխզելի են։ Սա հայ ազգի որպես քաղաքական միավորի հայկական լեռնաշխարհի տարածքում գոյություն ունենալ չունենալու հարցն է։ Եվ պարզա որ եկեղեցին էս խրամատում է, բա ում խրամատում պետք է լիներ, որտեվ նաև հայրենասիրությունը, ազգասիրությունն ու քրիստոնեությունը իրանք իրար ոչ թե չհակասող, այլ քրիստոնեությունը իր մեջ ներառում է նաև նա, որտեղ ասում է, եթե դու քո եղբորը չես կարողանում սիրել, Աստծուն ոնց պիտի սիրես, եղբայրը ցաղորը կողը տա։ Հիմա այս մարդիկ, որ Բաքվի ու Հայաստանի խոշտանգարաններում գտնվող իրենց եղբայրներին չեն կարողանում սիրել, որ տեսել են այդ մարդկանց։ Բա այդ է ասում Աստված, ասում աղբոր տենում ես, չէ՞, կողը տա, իրար հետ եք մեծացել, իրան որ չես կարողանում սիրել։ Աստծուն որ ոչ տենում ես, ոչ երևում է քո աչքերի համար, ոնց պիտի սիրես։ Այսինքն եղբայրասիրությունը որպես առաջին նախնական նախագո քայլ է սահմանվում աստվածասիրության եւ ըստ այդմ ճշմարիտ հավատացյալ քրիստոնյա լինելու համար։ Լավ, այդ մարդիկ մի կողմ։ Հիմա քաղաքական գետնի վրա իրավիճակը շատ պարզ է, կա օրակարգ ջանքերի կենտրոնացման եւ որոշակի դաշտի միասնականացման օրակարգն է, որը իր մեջ կոնկրետ բաներ է ներառում, իրար չթիրախավորել եւ ամենակարևորը, եւ նաեւ այն ուժերը, որոնք պնդում են, որ իրանք էս ճամբարում են, դեմ են իշխանություններին, կոպիտ ասած իշխանափոխություն են ուզում, բայց օբյեկտիվորեն, վիճակագրորեն, գիտականորեն չունեն անցողիկ շեմը հաղթահարելու հնարավորություն կամ այդ հնարավորությունը 50-50 է, բառի բուն իմաստով, ի դեպ, վիճակագրական իմաստով, այսինքն շատ մոտ են այդ շեմին, բայց ասենք չեմ, սոցհարցումներով օրինակ ունեն 3.9% կամ 4.1%, դա հավասարապես սխալանքի բանը, որ հաշվի առնենք, я այս կողմ, я այն կողմ, կարան եւ չանցնեն, կարան եւ անցնեն։ Ապա այդ ուժերը ոնց որ պետք է ամբիցիաները մի կողմ դնելով կամ ընդհանրապես դուրս գան, կամ միանան որևէ այլ դաշինքի, կամ ուղղակի քարոզեն իրենց հետևորդներին քվեարկել ինչ որ այլ դաշինքի, ում հետ ավելի շատ ունեն գաղափարական, քաղաքական համաձայնություններ, սա պիտի բաց ասվի։ Սա պիտի բաց ասվի եւ խոստանում ենք ձեզ նաեւ, երբ որ մեր տրամադրության տակ էլ լինեն նոր տվյալներ, գարնանը մոտ ավելի սոցիոլոգիական հարցումների, մենք էլ բաց այս մասին կխոսենք, որովհետև այստեղ պետք է իրոք մի կողմ դնել խնամի, ծանոթ, բարեկամ, ընկեր, դե մեր ընկերն է, հա էլի քո ընկերն է, բայց ասենք եթե 2.7% է, իմ էլ բաժանաղն է, ինչ անենք, եթե 2.7% է, չի անցնում, կամ 3.8 է, կամ 4.1 է, մի քայլ էս կողմ, էն կողմ, шаг вправо, шаг влево, получается вальс, կարող է չանցնի։ Հիմա դրանով ինքը օրինակ քո երեխուն, քո ծնողին լավություն է անում, թե վատություն, եթե մենք սաղս պնդում ենք, որ մի նպատակի շուրջ ենք, իշխանափոխություն, բան եւ այլն։ Դրա համար սա լինելու է առաջիկա շրջանում հիմնական ասելիքներից մեկը, որովհետև այդ մեր ավանդական բանը ունենք, չէ, նարատիվ հələ մեր պատմիչներից եկող, որ իշխանների անմիաբանության պատճառով Հայաստանը վարի գնաց, որ երեխայի մտածում էի չափազանցնում են, հիմա տենում եմ, որ չէ, ոնց որ թե լավ էլ են վախտել ասենց եղել, հիմա էլ ասենց։ Ինքը բացի տենց ուղղակի մետաֆոր լինելուց կամ ինչ որ ուղղակի կիսա փիլիսոփայական, կիսակրոնական պնդում լինելուց, ինքն էլ մաթեմատիկա է ի վերջո, որտեվ եթե կա ինչ որ հակաիշխանական ձայն, որը չի հաղթահարում անցողիկ շեմը, նշանակում է, որ ձայնը չկա, նույնիսկ հակառակը մաթեմատիկորեն ինքը պտտվում, անցնում է առաջի տեղ հավաքածին, որը թվաբանորեն բոլոր բաները ցույց են տալի, որ լինելու է այս իշխանությունը, բայց հարցը, ասենք Գյումրիի պես, Գյումրիում էլ առաջի տեղում իրանք էին, բայց ասենց ասած վերջնական հաղթանակ չտարան, որտեվ ուրիշ ձև է էլի այնտեղ գործում բանը, ամենաշատ ձայն հավաքողը չի, տենց պարզ ընտրամեխանիզմ չի, ընտրակարգ չի, մի քիչ ուրիշ ձև է, պետք է անհրաժեշտ չափով ձայներ լինեն, որ կարողանան վարչապետ ընտրել։ Այնպես որ սա լինելու է առաջիկա ամիսների, մինչև հունիս ամիս հիմնական ասելիքներից մեկը, որտեղ մեր բոլոր հարցերը, եկեղեցին է, հարկերն են, տուրքերն են, այսօր կարդացի միտեղ էլի ինչ-որ մահացու ելքով դանակարություն էր եղել, ենթադրում եմ կենցաղային հաստատ ոչ քաղաքական հողի վրա, բայց դա էլ նարկոտիկները, հատկապես դեռահասներին խժռող, դեռահասների շրջանում ակտիվ տարածվող, զակլատկիկը, ամեն ինչը։ Սրանք գալի հանգում են քաղաքական հարցին։ Այդ նույն նարկոտիկները, ով որ այդ տարիներին ապրել է Վրաստանում կամ գնացել եկել է կամ գիտականորեն հետազոտել է, լրագրողական եղանակով է հետազոտել, բոլորը դա գիտեն, որ Սաակաշվիլին նստեց աթոռին, նարկոտիկների բանը կանալը բացվեց։ Դա նորություն չի, հայտնի տարածված մեխանիզմ է, որը Սաակաշվիլուց չի էլի հայտնի, հələ օպիումային պատերազմներից հայտնի, որ որևէ մի զանգվածի կառավարել է պահելու լավագույն միջոցներից մեկն է։ Ինքը գաղութատիրական մեխանիզմ է իրականում եւ գունավոր հեղափոխությունների ռեժիմներն էլ լինելով փաստացի այդ գաղութատերերի նշանակած կոլաբորանտները այդ օգտագործում են։ Չի կարա լինի թմրանյութերի լայն բան, շրջապտույտ, եթե ոնց որ չկա դրա քաղաքական կանաչ ճանապարհը։ Բոլոր տեսակի հարցերը, հələ հեծից ու հոսանքազրկված բանից Էրեբունուց չեմ խոսում։ Բոլոր հարցերը գալի հանգում են այս հարցին, որը պետքա վաղ թե ուշ լուծվի։ Եվ կլուծվի։ Պինդ եղեք, վերջում ամեն ինչ լավ է լինելու, իսկ եթե լավ չի, ուրեմն դեռ վերջը չի։